Tarsal parev mezihede baron David Galabedian'a artar hayastani pokna haka parev baron Galabedian. Ողջույն, պարոն Պետրոս։ Գրգին ողջույն, օրվա թեման, օրվա վեճը, օրվա այսինքն զրույցը Հայաստանի արտաքին քաղաքականությունը, որ շատ վեճ շարգեց։ Ձեր կարծիք արդար Հայաստանի, Հայաստանը իր ռուսական կեմպին պատկանելը և հապկի մեջ մնալը ավելի ճշգրիտ է, ավելի խոհեմ քաղաքականություն է, չէ՞ Հայաստանը պետք է տեսնեմ, որ ոչ պետք է հեռանա այդտեղից, որտեղ չի արդարացնում արդյունատությունը իր բարդավորությունը Հայաստանի հանդեպ, արդար Հայաստանին գեցվածքը կուզեմ և ձեր տեսակետը։ Շնորհակալ եմ հարցադրման համար։ Ես բավականին ծավալուն հոդվածով հանդես եմ եկել և մեր քաղաքական ուժն էլ նաև հանդես է եկել հապկից դուրս գալ, հապկի գործողությունները, հապկի դիրքորոշումը, մենք և հապկը նման վերնագրերով, հա, վերտարության հոդվածներով։ Միանգամից պատասխանեմ, հա, երբ որ նայում ենք ՀԱՊԿ որպես ռազմաքաղաքական ալյանսի վարկագիծը կոնկրետ Հայաստանի Հանրապետության հանդեպ, ակամա որպես հայ մարդ ցանկացած հային եթե հարցնես, կարծում եմ չի վարանի ասելու, որ այդ կառույցը չի գործում, այդ կառույցը նույն չի աշխատում մեր հանդեպ, մեր դեպքում։ Ես միշտ այս հարցը ուղղել եմ իշխանություններին և ոչ միայն, որ արդյոք ՀԱՊԿ-ը առհասարակ ճանաչում է իր ՀԱՊԿ-ի սահմանները, որոնք են ՀԱՊԿ-ի սահմանները, որոնք պետք է նա պաշտպանի։ Եթե Հայաստանի Հանրապետությունը հանդիսանում է ՀԱՊԿ-ի անդամ երկիր, եթե Հայաստանի Հանրապետությունը ունի 29,800 քառակուսի կիլոմետր տարածքով պետական սահմաններ, մակով ճանաչված, հա, և եթե մի տարածք, որը հետ խորտարին է, որը դուրս է եկել թեկուզ և վարչատարածքային քարտեզներով, ապա պարզից էլ պարզ չի, թե որտեղ է սկսվում և որտեղ է ավարտվում ՀԱՊԿ-ի սահմանները։ Ու ինչ է նշանակում առհասարակ բերել, կապել դա Ադրբեջանի կողմից առաջարկվող դելիմիտացիա և դեմարկացիայի հերս, և արդյունքում ասել, որ այդ ամենի արդյունքում պետք է հստակեցվի, որոնք են հայ-ադրբեջանական սահմանները իրենց բնագծերով, որը պետք է տան նրան, որ ՀԱՊԿ-ը հասկանա, թե որտեղ է պաշտպանելու, մինչև որ հատվածն է պաշտպանելու։ Գիտեք, սա պատճառաբանություններից մեկն է, որպեսզի չմիջամտեմ, որովհետև համենայն դեպս Պուտինի ասելիքը բացիայի, հա, շուրթերով շատ պարզ էր։ Շատ պարզ էր, որովհետև նրանք հստակ, համենայն դեպս Լուկաշենկոն հստակ ասեց, որ Ադրբեջանը, իդեմս իր նախագահի օտար մարդ չի, նույնիսկ հարազատն է մեր, մենք որևիցե կերպ չենք նախատեսում, հա, ռազմական գործողություններ սկսել նրանց դեմ, որովհետև նրանք եղբայրական մեր երկիրն են, անկախ հաշվի առնելու, որ կարող են ցանկացած երկիր երկրի հետ կարող է ունենա եղբայրական սերտ հարաբերություններ, բայց այստեղ այլ օրենսդրությունն է գործում, և նա պետք է խոսի ոչ թե ինչ-որ եղբայրության ֆոնից, այլ պետք է խոսի օրենքով ըստ նախատեսված, իր առջև դրված, ուրեմն պարտավորություններից, հա, որը նա ստանձնել է անտամակցելով ՀԱՊԿ-ին։ Տվյալ դեպքում մենք հստակ տեսանք, որ արձանագրում տեղի չունեցավ, և հիմնական խնդիրը կայանում էր նրանում, որ մենք ակնկալում ենք, որ ՀԱՊԿ-ը հստակ արձանագրի մեր հանդեպ ռազմական ագրեսիան, և բնականաբար հետ որպես հետևություն գործունեություն ծավալի, հա, տվյալ դեպքում գոնե մինիմումը պահանջի Ադրբեջանից հետ քաշել զորքերը Հայաստանի օկուպացված տարածքներից։ Մենք այո ականատես չդարձանք։ Մենք, եթե նախորդ տարիների փորձը ցույց տվեց, որ իբր պատճառաբանություններից է, որ մենք չորրորդ թե երկրորդ կետով այսպես այնպես ճիշտ չենք դիմել, նրանք ընթացք չեն տվել, ապա հիմա ստացվում է, որպես մենք ՀԱՊԿ-ը նախագահ երկիր, կամ այսպես մեղմ ձևակերպեմ, մենք ինքներս մեզ չկարողացանք օգնել, բայց կարողացանք Ղազախստանի համար պատշաճ ու շատ արագ արձագանքով օգնական լինենք, բայց ինքներս համար օգտակար չեն, կամ եղանք ինքներս մեզ համար օգտակար, բայց ուրեմն դաշնակից երկրները ուրեմն մեր կողքը չկանգնեցին այդ հարցում։ Փաստը այն է, որ ՀԱՊԿ-ի ղեկավար Զասը այո ընդունում է, որ հայկական տարածքներ օկուպացված են, և օտարերկրյա զինուժը ներկա պահին գտնվում է Հայաստանի սոթ կորնիձոր հատվածի, հա, զգալի հատվածի, ներթափանցել է Հայաստանի Հանրապետության տարածք և տեղակայվել է, հա, ռազմականապես։ Գիտեք,
երբ որ փողոցային մակարդակի կամ առօրյա խոսակցության մակարդակով ենք մենք խոսում հապտից դուրս գալու մասին, նորից եմ կրկնում, ցանկացած հայ կարող է ասի, որ այո, իմաստ չունի արհասը, այդ կառույցը անկենսունակ եւ այդ կառույցում մեր մնալը անիմաստ է, նույնիսկ ավելին, որ դրա փոխարեն հիմա մի շարք այլ երկրների ու ռազմական միավորների հետ մենք կարող ենք որոշակի համաձայնությունների գալ եւ այլն եւ այլն։ Շատ հեշտ է նման ասելը եւ պետք է հասկանալ առհասարակ մենք ի վիճակ ենք այսօր հապկից դուրս գալ, կապ կա դրա ալտերնատիվը։ Ալտերնատիվը ո՞րն ենք դիտարկում, ՆԱՏՕ-ին անդամակցել, այլ ռազմաքաղաքական որևիցե դաշինք կա, որին պետք է անդամակցենք, կամ եթե որևիցե դաշինքի ալյանսի չենք անդամակցում, մենք ինքներս իզոլու ենք պաշտպանել մեզ։ Այստեղ բազում հարցեր կան, որ կան նաեւ դրանց բազում պատասխանները։ Իսկ եթե այդ կառույցը չի գործում, առհասարակ իմաստը ո՞րն է նրանում մնալը, հա։ Գուցե ընդհանրապես կա որոշակի զսպիչ հանգամանք, որ այդուհանդերձ ինչքան էլ չի միջամտում, բայց եթե Հայաստանի զուտ մասնակից լինելը որևիցե զսպող շաբիկ է Ադրբեջանի համար, գուցե դա է, գուցե ներքին ուրեմն հետ կուլիսային խոսակցությունների համատեքստում այդուհանդերձ ասվում է, որ այդքանով պետք է սահմանափակվեք եւ ոչ մի քայլ Ադրբեջանին։ Շատ հնարավոր է, շատ հնարավոր է, բայց ես կարծում եմ, որ մինչ դուրս գալը ես ինքս տեսնում եմ, որ այդ կառույցը չի օգնում մեզ։ Մենք այդ կառույցում ֆիկտիվ բնույթ կրող, հա, մասնակցությունն ենք մեր ապահովում, եւ այդ կառույցը ինքնին ֆիկտիվ բնույթ կրող է, հա։ Այդ կառույցը ինքնին նաեւ ռիսկային է, նաեւ մեր համար, որովհետեւ կարող է լինի մի ժամանակահատված, երբ որ նրանք ասեն, որ իսկ ինչու հապկը չի օգնում ռուսական նոր, այսպես ասած, հա, ձեռքբերված տարածքներում, հա, Դանես, Լուգանս, Դոնբասի հարվածներում, եւ մենք նույնիսկ փաստ արել, ես անցած տարի մտահոգություն էի հայտնում, որ տա աստված հանգարց նման բան տեղի չունենա, որ մենք ստիպված լինենք, որտեղ մենք ենք նախագահ ու երկիր, որ մենք ստիպված լինենք նման որոշումը կայացնելու, երբ որ հանգարց իդեմս պարոն Պուտինի նման պահանջ լիներ, ես չեմ ասում առաջար պահանջ տա կլիներ, ես այդպես եմ դիտարկում։ Իսկ այս պարագայում մենք նորով ինչ տեսանք, տեսանք հանձնում ընդունում, մենք տեսանք, որ տվյալ դեպքում գործող իշխանությունները համենայն դեպս կամք դրսևորեցին, եթե կարելի է դայապիս այդպես գնահատել, չստորագրեցին որոշ, հա, կետեր, եւ մենք ստացվում է բավարարվել, ցանկացանք բավարարվեն կամ կոչով, որ այո, ԱՊԿ-ը ընդունում է, որ Հայաստանի հանդեպ տեղի ունեցել ագրեսիա եւ զորքերը պետք է հետ քաշվեն, բայց դա մենք ականատեսը չդարձան։ Փաստացի հանձնում ընդունումը տեղի ունեցավ, հա, մի քանի օր առաջ, եւ այդ արդյունքում սայլը տեղի չշարժվեց։ Ես միշտ եւ առիթը ընձեռված կօգտագործեմ ասելու, որ Հայաստանը երբեք պետք է կաշկանդված չլինի ցանկացած երկրի հետ ռազմաքաղաքական, հատկապես հարևան երկրների հետ, Իրանի հետ հատկապես, ռազմաքաղաքական որոշակի գործունեություն ծավալելու, հարաբերություններ հաստատելու հարցում, ինչպես նաև Հնդկաստանի մենք տեսնում ենք, հա, քայլերը, որը տանում են դրանց, եւ ես ավելի քան վստահ եմ, որ նման վարկակցի պարագայում առավել եւս, հա, հապտի կողմից մենք այդ այս ամենը անելու կաշկանդվածություն չպետք է ունենանք, որովհետեւ եթե մեզ անմիջապես մեր դաշնակից եղբայրական պետությունը, ռազմական դաշնակից եղբայրական երկիրը չի օգնում ռազմականապես, հա, կամ ինչպես նույնիսկ անկեղծանում են գործող իշխանությունները ասելով, որ մենք փողը տվել ենք, բայց ենքը դեռ չենք ստացել, այս պարագայում գիտեք ինչ, տարբերակը առաջինն է, եթե դու չես տալիս, ես ուրիշից կվերցնեմ, որտեվ անվտանգության խնդիրներ են։ Այս պարագայում ես չգիտեմ ինչքան պետք է ուրեմն թուլամորթ գտնվել, որ տրվել այնպիսի վախերին եւ ֆոբիաներին, որի արդյունքում վտանգի դեմ դնելով երկրին չձեռք չբերես զենք զինամթերք, սպառազինությանը կամ անունը դնես հախաղության դարաշրջան, ընդհուպ մինչև պաշտպանական զենքեր ձեռք չբերես, գոնե պաշտպանական զենքեր պետք է ձեռք բերվեն, գոնե առաջնակիցը, նոր բնակիցը պետք է կահավորվեն։ Տեսեք, ես այսօր առավոտյան հոդվածով եմ հանդես եկել, իհարկե մի քիչ հարաբերական է այս համադրությունը, բայց ես ասել եմ, բացի այն, որ ճարտարապետական ոճի, չգիտեմ, ինչ որ աղավաղումը տեղի ունենում, Երևանը միլիոնների լուսավորում են, կահավորում են, բայց առաջնագիծը չի կահավորվում, որն է այսօր առաջնահերթը, որն է երկրորդական այս պարագայում, հա, մի քիչ հասկանալի է, ինչ որ Eurovision-ն ենք դիմավորում, չգիտեմ, նոր տարի է արջևում, բայց այս հայց աս պահին կրակոցներ են սահմանին եւ զողում են հայ երիտասարդներ, այս պահին ո՞ն է առաջնահերթ,
Եթե դա արվում է հետ կուլիսային ձևով, մենք տեղյակ չենք։ Ես բրավո կասեմ իշխանությունեն, երբ որ վերջում լավ փաստի առաջ կանգնենք, որ մենք կարող ենք մենք ինտերես մեզ պաշտպանենք։ Սամաններ անձեռն մխել են, որ մի մետր, մի սանտիմետր թշնամին այլևս չի կարողանա մուտք գործել։ Բայց նաև ռեալ գիտակցում եմ, որ ներկա պահին Գեղարքունիքի արևելյան հատվածը, Վայոց ձորից գալի մի հատվածը, Սյունիքը վտանգի առաջ են կանգնած։ Ռազմական ճանապարհով Ադրբեջանը դեռևս իր նկարտումներին տեղի է տալիս եւ շատ հնարավոր է մինչեւ տարեվերջ Աստված տա իհարկե այս ամենը տեղի չունենա, բայց նաև կարող է եւ սատրանքների գնալ եւ նույնիսկ լայնամասշտաբ պատերազմի այսպես ասած ռիսկեր եմ ես տեսնում։ Այնպես որ ձեր ասածը հապկի հետ կապված, մենք ինքներս պետք է հստակ ձևակերպենք մեր ցանկությունը, մեր հասելիկը եւ եթե նույնիսկ մենք մտադրություն ունենք, որոշում ունենք, որպես այդպեսին այդ կառույցից դուրս գալ, մենք պետք է հասկանանք դրա գինը, դրա հնարավորությունները եւ դրա արդյունքում մեր այսպես ասած կորուստը եւ օկուտը։ Շատ շատ բարդ հարց է։ Հենց այնպես քաղաքական ալյանսից դուրս գալը այսպես ասած խաղուպար չի։ Դրա համար պետք է լինեն լուրջ նախադրյալներ ու լուրջ հիմքեր եւ այդ ամեն ինչը պետք է հստակեցված լինի այլ հստակ տարբերակով, որպես այդպեսին, որը որ լինի եւ նոր դու մտածես դուրս գալու մասին փոխարինելու այսպես, թե գուզի։ Ալեմեդյան, ես ուշի դրանք ընդամենը շատ դեպքերում ես դերևս դրանք այնինչի շեշտեցի, որ սիրողական մագարտակի ասելով, որ դուրս գանք, դա սիրողական մագարտակի, ես ինքս էլ որպես հայ նույնիսկ սրտնեղաց, հա, նրանց վարկածից կարող եմ հենց հիմա էլ ձեզ ասեմ, որ այո, պետք է դուրս գանք, այդ կառույցը բացի վնասից մեզ օգուտ չի տալիս եւ այլն եւ այլն, բայց երբ որ նայում ես հարցին քաղաքականապես, այլ եզրեր ես տեսնում։ Արոն Գարեբեյան, ես ուշիշով լսեցի, ուզեմ երկու մեջբերումներ դիտողություններ ունել։ Այստեղ գարդես թե ուրիշ երկու հարցեր կա։ Նախ, որովհետեւ այդպեսի որոշում արմեն ես լիբանանցի եմ եւ լիբանիաս երկար փորձառությունը գիտեմ։ Միշտ նույն հարցերը մենք կդալենք Սիրիայի հետ ոնց որ զինակցության, բայց Իսրայելը մեզի միշտ հարցագեր, իսկ Սիրիան որ լիբանանը կրաված։ Շատ լավ օրինակ բերեցի։ Այո, շատ լավ օրինակ։ Մեզի չէ պաշտպաներ, բայց մենք բաղավենք իսկ մեր քույր Սիրիան։ Հիմա Հայաստանը այստեղ ես երկու հարց կտեսնեմ։ Պարոն Նարեկ ժեներալ Նարեկ Աբրահամյանը լիբանանից մի շատ լավ խաղապար առաջարկեց։ Ես ասա որ այդպեսի արդարին կարողանան ստրատեգիկ որոշումը նախընտրելի է, որ համաշկային եւ ասկային եւ հանրապետական մագարտակի վրա քննարկվի, այսինքն բոլոր հայ մասնակիցները կան եւ իրարու հետ քննարկեն այդ հարցը, ավելի տապանցիկ կլինի։ Ես ուրիշ երկու հարց կտեսնեմ։ Նախ Հայաստանը որպեսի այդպեսի որոշում ընդունի, նախ պետք է Հայաստանը ներգանքնի իր ասկային որոշման, գգեսկան որ Հայաստանի 4 ղեկավարությունները նաեւ այդ հանդուկը որոշումը չարին, որ Հայաստանի ասկային որոշումը վերդարձեն Հայաստանին, Հայաստանի ժողովրդին, Հայաստանի pedagogական, Հայաստանի հանրապետության։ Ես քիչ մուղապար հանրապետական եմ, այսինքն իմ հասկացողությունից մեջ, որներ մի բանի մեջ pedagogական եւ հանրապետական դուլացումը եւ բացակայությունը այդ գաբարին փորձակներով առաջնորդեց, ոչ որ լիբանանը արդեն եկավ։ Անգնամար ես շատ մուղապար ծառայ հանրապետական սկզբունքներով կհավատամ pedagogական։ Ուրեմն առաջին հարցը այդպես է, որ դարձ մենք դաղավին չենք հանդիպնի 4 նախագահներն ու վարչապետը չեն համարձակած Հայաստանի ասկային որոշումը վերդարձնել Հայաստանին, Հայաստանի հանրապետության։ Երկրորդ, դարձակը վերդառնանք նույն հարցին, այս իշխանությունները, որ ոչ մեկ հարցով ոչ մեկուն չեն լսել, ինչպես այսպիսի իշխանության հետ պիտի բորձենք մենք ասկային եւ համասկային այդպիսի որոշումներ կայացնելու կոնֆերանսներն են իրար հետ միասին այդ հարցերը քննարկել, երբ որ ոչ մեկուն չի պատասխաներ այս ներգա իշխանություններով վարկագծի մենք գիտենք։ Հրամեցեք, շնորհակալ եմ, դպրեմ։ Տեսեք, այո, դուք շատ ճիշտ նկատառում արեցիք, որ բոլորը խուսափել են իր վրա կրել այդ պատասխանատվությունը եւ այդ բերը թողել են հաջորդի ուսերին, հա, մինչեւ վարչապետը տվյալ դեպքում, իսկ վարչապետը ցանկացած պատե առիթ օգտագործում է վադաբանելով ասել, որ դա իր մեղքը չի եւ այս ամենը արհավիրքների, այս ամենը, որ բերում է արհավիրքների, դա նախորդների թողած այսպես ասած ժառանգությունն է։ Ես յուրովի ինչ որ չափով համակարծիկ եմ, այո, որովհետեւ 30 տարի
նրանք ունեին այդ հնարավորությունը, որբիսի այս հարցերի լուծումները տային եւ ճակատը բաց որոշումներ կայացնեին, որոնք որ այսօր մեր ժողովրդին նման ծանր իրավիճակի մեջ չեն դնի, հա։ Իսկ այսօր էլ վարչապետը մեր արջև չէր արդարանա ու փորձեր, հա, ինքնարտարածման ելույթներ ունենալ, հա, շատ ավելի տեղ գործելու փոխարեն։ Եկեք նախորդ հարցին նաև ես համադրեմ այս հարցը, տեսեք, փաստը այն է, որ այսօր այս ամեն ինչի արդյունքում, այս ամեն ինչի արդյունքում Հարավային Կովկասում ՌԴ-ն ունի եւս մեկ դաշնակից, ձեր այդ դաշնամիցը մեր թշնամի Ադրբեջան։ Այստեղ արդեն դուք ինքներդ փորձեք, հա, որպես գեոպոլիտիկ տեսանկյունից դիտարկել Ռուսաստանի վարկածից։ Ռուսաստանը այսօր երկակի ստանդարտներով շատ դեպքերում առաջնորդվող պետություն է մեր հարցում։ Այսօր մի կողմից մենք հասկանում ենք, որ Արցախում կանգնած է ռուս խաղապահ, հա, անվտանգության երաշխավորը արդեն իսկ տանձնել են ռուսական կողմը, հա, եւ տեսնում ենք, թե ինչպիսի բարեդրացիական օրեցօր զարգացող հարաբերություններ են ձևավորվում, ուրեմն Ադրբեջանի հետ։ Իդեպ, որի տարածքով նրանք արդեն ԵԱՏՄ պայմանագրերի մեջ ներառում են Իրանին եւ փորձում են մաքսային միության անդամ որպես երկրների կանոնակարգերով նրանց հետ տնտեսական հարաբերություններ հաստատել։ Իդեպ, որը մինչ այդ դիտարկվում էր Հայաստանի Հանրապետությունով, հա, որովհետեւ միակ կղզյակ պետությունը մաքսային միության անդամ դա, այսպես ասած, ոչ համակային սահմաններ ունեցող Հայաստանն է, որը Իրանի հետ դեպի Պարսի ծովից ելքներ, հա, եւ մաքսային միության համար լավագույն հնարավորություններ համագործելու տնտեսապես Իրանի իսլամական հանրապետության հետ։ Այո, մենք տեսնում ենք, որ արտաքին քաղաքականության վեկտոր փոխելու ինչ որ դիրքորոշումներ են գնում։ Մենք տեսնում ենք, որ մի կողմից, հա, Պրահայան գործընթացն է բերվում օրակարգ, երբ որ պետք է ռուսական դիրքորոշումին ասում են, այո, մենք ընդունում ենք, բայց հաջորդ հանդիպումներին գնում են Պրահայան գործընթացում ձեռքբերված ինչ որ համաձայնություններով։ Իզուր չէր Լավրովի 3 չի առաջորդվա, հա, նման հարցադրման պատասխանը, որը որ ինքներդ կարծում եմ լսել եք, հա, ինչպիսի, այսպես ասած, դիվանագիտական պատասխաններով հասկացրեց, որ տվյալ դեպքում, հա, ինչ վարկագիծ է դրսևորում հայկական իշխանությունը եւ Արցախի իշխանությունը եւ նրանք ինչին են գնում տվյալ դեպքում, հա։ Ես դիտարկում եմ այսպես, որ ցանկացած պարագայում շատ սառնասիրտ եւ հետեւողական քաղաքական արտաքին քաղաքականության ուրեմն գիծ պետք է որոշվի, որը այս պահին չկա։ Գիծ պետք է որոշվի եւ առհասարակ ցանկացած ներքաղաքական եւ արտաքին քաղաքական հարցերում մենք պետք է հասկանանք, որ ամեն ինչի հիմքում պետք է դնել դիվանագիտական մոտեցումը, որովհետեւ մենք այլ գործիքակազմ այսօր մեզ դրսից պաշտպանելու հատկապես չունենք։ Մենք պետք է հասկանանք, տեսեք, ես ուզում եմ հիմա ձեր հարցի բուն պատասխանը գտնեմ, այնքան բազմաբովանդակ ու բազմաշերտ է ձեր հարցը, այնքան խրթին կողմեր ունի, որ ես չգիտեմ որտեղից սկսեմ, որը ավարտեմ, բայց փաստը այն է, որ այսօրվա իրականությունը հետևյալն է, որ մենք խնդիր ունենք նախ հասկանալու Արցախյան հարց կա թե չկա արդեն, որովհետև մի կողմից ազգերի ինքնորոշումներ բարձրացնում, հիմա զուտ անվտանգության հարցերներ, միտեղ խոսվում է պետականության ձեռքբերման եւ ուրեմն 88-ի ուրեմն ինքնորոշումը պետականության մասին, ուրեմն չշահարգել, չվիճարգել նույնիսկ, իսկ հիմա զուտ խոսում ենք այնտեղ ապրելու հայ ժողովրդի իրավունքների մասին։ Մենք այսօր չենք կարողանում խոսել, թե ընդհանրապես մենք պաշտպանված ենք ցանկացած ագրեսիայից։ Մենք գիտակցում ենք, որ յուրաքանչյուր վարգյան կարող է բռնկվի պատերազմ, նույնիսկ լայնամասշտաբ։ Մենք իզոլում ենք պաշտպանել ինքներս մեզ։ Նմանատիպ լուրջ գեոպոլիտիկ հարցերի համատեքստում, մանավանդ ներպետական խնդիրներն էլ վրադիր, մենք այսօր կոտրված դաշտակի առաջ ենք, ու դրա պատասխանատուն, ինչպես դուք նշեցիք, ես համակարծիք եմ, տարիներով, տասնամյակներով, հա, այսպես սերնդեսերուն շագերտավոր ասած, իշխանությունները մեկը մյուսի վրա թողնելու այսպես արվեստի շնորն է, որ մենք տեսնում ենք։ Այո, կարելի է լուծել այս հարցերը։ Հիմա նստել ենք, գիտեք, քաղաքականապես փորձում ենք հասկանալ Կազանյան գործընթացում նախորդ ղեկավարը ինչ ասեց, Մադրիդյան սկզբունքներով ինչ էր ասված, Key West-ում ով ինչ բանակցեց, ու արդյունքում, հա,
Paul Gobel'i planı mevru hanzman. Espes vinigreti artıncun kahagan. Men korsum men kima yes yev duk gnadagan dal. Դրա համար եմ ասում, շատ դեպքերում, երբ որ դուք նշում եք նախորդ ձեր հարցից, արդյոք ժողովուրդը պետք է գնա նոր մարդկանց ընտրության, որոնք որ նման հետագից չունեն, մինիմում։ Ես ասում եմ, այո, մարդիկ պետք է գան, որ ոչ թե նստեն ու բանակցեն, ով էր ճիշտ, ով ոնց վարվեց, ով ինչ ասեց, եւ ռուսն ու եվրոպացին, ամերիկացին ինչպես հասկացան, այլ հասկանան, որ այս էջը փակվում է կամ հետևություն է արվում այս ամբողջից, Եվ ուղեգից է վերցվում քաղաքական, թե ներքաղաքական եւ արտաքին, եւ կոմպետենտ մասնագետներով շարժվում ենք առաջ դիվանագիտական սպեկտրում, փորձելով ձեր բերել, շտկելով սխալները, ձեր բերել հստակ դիրքորոշումներով, ուրեմն հարաբերություններ, վերբերնել նաեւ հարաբերություններ, ինչպես Ռուսաստանի հետ, ինչպես Իրանի հետ, Չինաստանի հետ, Հնդկաստանի հետ։ Պետք է նոր ворակ տալ այս ամանիչին։ Ու այս ամեն ինչի համար բնականաբար ես նորից գալիս եմ այն հարցում հասարակության ուրեմն մոտ ձևավորվել է կամ հասունացել է այդ պահը որ նրանց պետք են նոր իշխանություններ նրանց պետք են նոր մարդիկ նոր կադրային քաղաքականություն է պետք որը որ սախողված է կադարյան գործող իշխանությունների մոտ գիտեք բազում հարցեր կան որոնց ժամանակը չի հերիքի պատասխանել հասկանալի է Ես մաղթում եմ, ես մաղթում եմ եւ գերազեմ, որ հաջորդ ուժերը որ կան Հայաստանի մեջ, այն ուժերը լինեն, որ իրենց քաղաքական ընդրաբայկարին հստակ ձեռագիրի մեջ հստակ նշվի եւ դարան ոչ միայն այդպես լինի գորիզը, հիմքը լինի իրենց քաղաքական ձեռագիրին, որ պետք է Հայաստանը բերեն, վերագտնեն Հայաստանի ասկային իշխանությունը պատկանի հայ ժողովրդին եւ հայ հանրապետության այսինքն մենք վերականգնենք մեր ասկային որոշումը այնպես որ ոչ կուզեմ դրա մեջ եք այո ես կարծում եմ որ պարոն Պետրոս ջան մինչեւ հասարակության գիտակցության մագարտակը այնպես չլինի որ այս ամեն ինչ ինչից մենք խոսում ենք տեղի ունենա մենք միշտ նման խնդրի առաջ ենք առնելու հա Այսպես պիտակավորված մարդկանց անուններով մարդիկ են ղեկավարել երկիրը։ Այո։ Մարդիկ, որոնց ամեն քայլափոխի ցանկացած երկրորդ երրորդա վանկարկում է, անվանարկում է, հա, մականունավորներով, հա, ինչ որ։ Մարդիկ, որոնք որ մսխել են, հա, իրենց տրված ժողովրդի ուրեմն վստահություն եւ այլն։ Այո։ Նման մարդիկ, նման հետագծով մարդիկ անելիք չունեն քաղաքական դաշտում։ Մանավանդ ներկա քաղաքական։ Այս ներկա բնակը որ կա քաղաքական, պետք գիտեք, պետք է նոր էջից ամեն ինչ սկսել։ Ես այդպես եմ հասկանում։ Իսկ շատ դեպքերում այ ինձ շատ են ասում, ամեն պատահած մարդ միշտ երկրորդ տարբերակն առ, ասում է, իսկ դուք փորձառություն չունեք նոր կադրերը։ Իսկ ես պատասխանը հետեւյալն է, ասում եմ Այսինքն մարդիկ, որոնք թալանել են, եղեկել են երկիրը, դրա փորձառություն ունեն, դրանց տրվում է նոր շանս, նոր մարդիկ, որոնք գրագետ են, սովորած են, կրթված են, ունեն համապատասխան գիտելիքներ եւ մասնագիտություն, նրանք փորձառություն չեն կարող ձեռք բերել, գոնե համենայն դեպս հանուն պետության այդ բոլորի արած չարածների արդյունքում հետեւություններ անելով գան, իրենց մասնագիտական հմտությունները դնեն, pedagogությունը վերականգնեն։ Այսինքն նրանց նպատակը հենց գիտեք որն է, տեսեք, բազում առիթներ եղել, որ ասել են, հա դե նույն մի քանի կուսակցություն 80-ից ավել կուսակցություններ կան եւ այլն, դուք ինչով պետք է տարբերվեք եւ այլն եւ այլն, ես բացատրում եմ, ասում եմ, գիտեք, տեսեք, իրանց հենց նպատակն է թե հների, թե գործողների, այն նոր կադրերի, նոր մարդկանց, որոնք մաքուր հետագիծ ունեն, քաշեն իրենց կողմը, որբիսի կամ պիտակավորվեն հողատու կամ թալանջի կամ եւ այլն։ Այսինքն մարդիկ վարանում են նոր կադրեր տեսնեն, որոնք որ հետագիծը մաքուր է, որոնք որ քաղաքականապես մաքուր են, որոնք որ տարբեր կուսակցություններից, այսպես ասած, շատ կներեք տեղաշորից տեղաշոր չեն թռչել։ Մարդիկ, որոնք որ ինքնաբավ են, որոնք կարող են այ ինչպես կարծիք արտահայտել եւ չվախենալ այդ կարծիքը բարձրացնելու համար։ Մարդիկ, գիտեք, միշտ սովոր են կամ վախենալ, կամ խուսափել կամ բան եւ իսկ նոր մարդկանց չտեսնել տալ, չտեսնելու տալ։ Այդ այա մեր ժողովրդի խնդիրը։ Մենք դիտարկեցինք, որ այ կամ նույն հաջողությամբ, ինչի գործող իշխանությունները հատկապես ինչպես մենք փաստում ենք, որ կադրային քաղաքականությունը աղավաղված է, հա, տապալված է, ֆիասկոյի է ենթարկվել։
իրենք ինչ, իրենք ծնված օրվանից կամ ժամանակ ինչ որ էտապում, ինչ որ պետականամետ գործն է, պետական գործունեությամբ աշխատել են, մեկը դերասան էր, մեկը երգիչ էր, մեկը լրագրող էր, իսկ այսօր դարձել են ազգային ժողովի պատգամավոր, նախարար, փոխնախարար եւ այլն։ Այսինքն հասկանում եմ, պետության պետական ապարատը դա փորձաշրջանի տեղ չի, որ մարդիկ ինքնահաստատվեն, բայց համենայն դեպս գալու են, չէ՞, այնպիսի մարդիկ, որոնք մասնագիտորեն հմտացած, մասնագիտություն ստացած, լեզուներին տիրապետող եւ այլն եւ այլն։ Այդ դա է խնդիրը այսօրվա։ Ձեզ համաձայն եմ ամեն մեկի իր մասնակցության, նախքան բակելը, նախքան շնորհակալություն հայտնել Բարոն Ղարաբեդյանին, որ ինձ գիրակի օրով իր ուիկենդին ընտրացեց եւ իր ժամանակը դրամատրեց, գուզեմ բակել հիշեցնելով, որ երևի Հայաստանի վերջին իշխանությունը քաղաքացիական պայմանագիրը աշխարհի ամենեն թանկ տրեյնինգն է, որ գուկա փորձառություն ունի, գուկա այս պաշտոնին, որ մեզի երկրի մեջը փորձառություն ծերծկե, 5 տարվա մեջ մեզի արժեց 5 տարի եւ մեզի արժեց 8000 կիլոմետր, որովհետեւ փորձառություն ծերծկե, ամենս որ չեմ կարծեմ, որ այդ ուղղությամբ ուրիշներուն կգնահատեն, որ ան փորձառու եք, որտեւ մեր երկրին արժեց 5 տարի եւ ընկերային դեսական ցախողություն դեղկայր եւ Ղարաբաղ։ Շնորհակալ եմ Բարոն Ղարաբեդյան, որ ինձ ընտրացեցիք առաջին եւ մաղթելով, որ իհարկե անպայման շատ շուտով նորեն, որտեղ այնքան խոսում ենք, բաղավին ուզում եմ ուրիշ հարցումներ հարցնել եւ այդի վստահ ենք միշտ շուտով։ Շնորհակալ եմ ցեզանից եւ ողջունում եմ նոր ուժերը Հայաստանի մեջ։ Շնորհակալություն։ Շատ ափեք, շնորհակալ եմ։ Շնորհակալ եմ ուշադրության հարցերի համար։ Շնորհակալ։ Լավ եղեք։ Շնորհակալ ենք առաջին Բարոն Ղարաբեդյան։ Շնորհակալություն։ Հաջողություն։